Բարձր պարգև մագիստրոսի եւ դասախոսների համատեղ աշխատանքի համար։ Ճարտարապետության եւ շինարարության Հայաստանի ազգային համալսարանի նախագիծը Եվրասիական արտոնագրային գերատեսչության հայտարարած հայացք դեպի ապագա մրցույթում ճանաչվել է հաղթող։ Մշակել են սարք, որը նախատեսված է օդում ջրային գոլորշիների հեռացման, չորացման համար։ Մեր մշակած օդի չորացուցիչի առավելությունը այն է, որ օգտագործում ենք երկու ջերմափոխանակիչի փոխարեն մեկը՝ պիլտեի էլեմենտ։ Պիլտեի էլեմենտը իրենից ներկայացնում է սարք, որը մի կողմում մի մակերևույթ տակա ստեղծում, իսկ մյուսը սառը։ Ուստանում ենք օդի չորացում։ Տանը հատկապես խոհանոցում գազի այրումից ջերմաստիճանից պատուհանին առաջանում է գոլորշի խոնավ միջավայր։ Նախագծած սարքը էներգախնայող է, աշխատանքը հաղթել է խելացի իրեր, խելացի տներում, ժամանակակից տեխնոլոգիաները կենցաղում, անվանակարգում։ Օդի չորացումը կատարվում է առանց լրացուցիչ էներգածախսի։ Այդ սարքի միջոցով մենք կարողանում ենք բնակարանում կազմակերպենք կոմֆորտ միկրոկլիմա։ Գոյություն ունեցող չորացման սարքավորումները ծախսատար են։ Համալսարանի առաջարկած սարքը հնարավորություն է տալիս գումար խնայել։ Այն մի մակերեսով խտացնում է օդը, հեռացնում ջրային գոլորշիները, իսկ սառած օդը մյուս մակերեսով անցնելով տաքանում է եւ սենյակ մտնում։ Ցանկացած էլեմենտ, որը կբերի էժանացում, ծախսատարության նվազեցում, այլ չեմ ասում էներգախնայողություն, շատ լուրջ ներդրում կլինի ոչ միայն Հայաստանի համար, այլ ընդհանրապես միջազգային շուկայում շատ լուրջ ներդրում կլինի։ Ամեն տարի փոփոխվող կրթական ծրագրերը քաղաքային տնտեսության և էկոլոգիայի ֆակուլտետի դեկանը համարում է կարևոր պայման՝ հնարավորություն տալով ուսանողին իրականացնելու նորարար գաղափարներ։ Արդյունքում և դասախոսը, և ուսանողը աշխատում են ժամանակակից չափորոշիչներով։ Ուսանող, ուսուցում, արդարադրություն կապը ստեղծել ենք, և դա մեծ առավելություն այսօրվա ավարտող ուսանողների համար, որոնք արդեն պատրաստի կադրեր կարող են ներկայանալ հիմնար ձեռնարկություններում։ Միջազգային ծրագրին մասնակցում են Եվրասիական արտոնագրային կոնվենցիայի անդամ բոլոր 8 երկրները, որոնց թվում նաև Հայաստանն է։ Այս տարի մասնակցել է ավելի քան 120 գյուտարար, ներկայացնելով 53 նախագիծ։ Հեղինակները սարքը համարում են իրատեսական կիրառության համար, որպես հաջորդ քայլ դիտարկում են նախագծի միջազգայնացումը։ Վահե Դավթյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։